Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Գավառ համայնքի գրասենյակի պատասխանատուն նույն կուսակցության համակիրների հետ խմբի կազմում ազգային ժողովի ընտրություններին հիշյալ կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների տվել են տարբեր չափերի ընտրակաշառք։ Ես ինչ ասել եմ, ես իմ ասածը դնում եմ, եթե ինչ-որ կան այդպես մարդիկ, ես իմ երկու հոգի ջնջի, մեզ ջնջան, մնացածին թողնում եմ, ինչի աշխարհը։ Хорошо, хорошо։ Ես 7 տարի սերուկի եկել եմ ինքնա սերուկի մենք ինչ խառնացավ, դու մենք ճիշտ չենք հասկանում ինչ ենք անում, բայց սենց անենք, ես այդ երկու տեղավորենք, իրար խել ինչ կուսում, ես մենք մի ասում ասա դրանք կոնան էի չտան։ Նոր այս ցուցակն էլ էսի։ Դե ոնց ես հիմա թազե ցուցակն աղբյուր ջան։ Դու կտոն այն մետեղ կգրանցա, ես վարդես կտոն դա չգրանցա, այնք մնա խելի վերեն։ Ասում ես ինչ անես, ինչ ասում եմ մարդուն ես վալիդ է որ ես նոմիսը չկա, դեռ ես ատում ես խոպանակ ասես իստեղ։ Բա ասում եմ, հա, ես սրանց տվել եմ, ասում եմ, արի դու դրանց տվել ես։ Ես տվել եմ ուրիշ ես ասում, տվել եմ, պլյուսում վինա տվել։ Այն վարկանցել ավել, ասում եմ, դες ինգ հոգի կշտադրել եմ, դու ինգին տվել ես, բայց ես 17 հոգի թազը մարդուն գրանցել, ինգ այդ քվեի 12-ը դուր։ Ախպեր, ասեմ, սա 80 է, սա քեզի։ Հա, ասել ես, սա, Դա մնացածին վրա։ Մնացածին զոր 20% էս տարում տվեց կարծես, 1, 2, 3, 4, 5, 6, 72, 88, 42, 14։ Հա։ Դա մեջ էլ ինքը 22 տան պիտի։ Էդի ես սոս դեսյանցը ասում 70։ Ջրերի միջին Դե նորմալ է, ես Նախ իրանք են իրենց ընտանիքը։ Այդ մարդկանց որ տեղացնենք, 5 հոգի կորցրել մենք։ 5 չէ, հաշվում որ մեկը իր շենքի մեջ է տեսնում։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։